ճակատագրերին ծնկաչոք աղերսում ենք։ Թող օգնեն բացահայտեն մեր երեխաների ճակատագրերը։ Օգոստոսի 4-ին կլինի 6 տարի, որ ես իմ երեխային չեմ տեսել։ Դիմանալու չի։ Մեղք են էս մայրերը, չենք դիմանում, հիվանդանոցներից, տներից չենք գնում։ Ոչ մի բան։ Ես իմ տղայինը վիդեոներ կա 20 թվականին խիմիկների ջոկատի, 20 թվականից իրանց ալիքով ցույց են տվել ամեն ձևի։ Հիմի համ վախում եմ, համ չգիտեմ, չեմ իմանում ինչ եմ անում, արդեն գժվել ենք, ես չգիտեմ ինչ պիտի անենք, որ դուռը ծեծում ես, ասում ա, ինքը ասել են այնտեղ չի, բայց վիդեոն ունի, իրանց ալիքով ցույց են տվել, ամեն տեսակ դռներ ծեծել ենք, բայց սենց չի լինի արդեն, հոգնել ենք, մենք էլ ենք մարդ, ծնող ենք, ես ասում եմ, Աստված կա վերև, ով մեզ էս, ես էսքան ժամանակ չեմ, երբեք չեմ անիծել, բայց ով որ մեզ էս դատին արժանացրել ա, թող իրանց երեխեքն էլ արժանանան։